Վարդան այգեկցի Վերին Երուսաղեմի եւ արթարների անճարելի խնդության ու հնգստի մասին Բեր քո աստվածապատկեր միտքը ով աստվածանման իշխան եւ հոգու սիրով անխզելիորեն կապիր աստվածային խոսքերին Բարձրացիր հոգովդ աշխարհիկ դեգերումներից Արագորեն զարթնիր իշխանության խափուսիկ փառքի քնից, որովհետև Դավիթ մարգարեն մեծ ցավով գոչում է եւ ասում. Մեծությունն ու փափկությունը ես լույս էի կարծում, սակայն այն խավար էր թշվառի շուրջը, որը չգիտեի։ Արդյեք հոգու թևերով մեղվի պես հանդարտ թռչենք դեպի աստվածեղեն գրքերի մարգագետինները, որոնք գտնվում են աստուծո հոգու ջրերի դալար վայրերում, այնտեղից քաղենք աստվածային խոսքերի նուրբ ծաղիկները, կապենք մեր մտքի բազուկներին ու թևերին, բերենք դնենք աստուծո մեղվանոցներում և ամբարենք մարդկանց մտքի բջիջներում, իշահ մեր անձերի և հոգուդ ադամի ողջ սերունդների, որպեսզի ամենքս դառնանք աստուծո մեղվանոցներ, մեր կենարարի քաղցրահամ խորիս խաբերողներ։ Բայց նախ պետք է իմանալ հետևյալը, թե հանդերձյալ կյանքը, որը պիտի գա, առավել մոտ է, քան անցած ժամանակը, որը մեզնից առաջ էր, որովհետև կրճատվեց ժամանակը և ժամանող դատավորը հասավ մեր դռանը, և դրա համար պետք է սկզբում քննենք այն, որ պիտի գա, Եվ ուր պիտի գնանք այստեղից, այսինքն թե ինչ են հանդերձյալ աշխարհն ու մշտնջենավոր հանգիստը, որ պահված են աստուծո ընտրյալների համար։ Եվ ապա այնտեղից ետ գանք և քիչ-քիչ քննենք մինչև մեր ժամանակը, որում ապրում ենք։ Առաջին գիրքը, որ առաքեցի ձեզ, իր մեջ ամփոփում է հավատքի հաստատումն ու հայաստանյայց սուրբ և ուղափառ եկեղեցու կարգը։ Իսկ այս աստվածաբնակ գրքույկում գրիկ առնենք շատից քիչը, որ սովորեցինք աստվածային գրքերից։ Հանդերձյալ աշխարհի և անսպառ կյանքի մասին, ինչպես նաև հոգիների մասին, թե ինչպիսիք են, բարի գործերի մասին, թե որոնք են, դժոխքի մասին, թե ինչ է, չար գործերի մասին, թե որքան են, տասը կատարյալ թվերի մասին, տիրոջ գալստյան ու նրա դատաստանի մասին, ների ու դարը ժամանակների մասին, ծուլության ու մեր ժամանակներում մեղքերի հանդգնության մասին, աղոտքի մասին ի պետս աշխարհի։ Չնայած այս ամենը լավ գիտեն և ուսանել են աստվածային գրքերից բոլորը, և մեծերը, և փոքրերը, սակայն մենք կրկին կհիշեցնենք այն, ոչ թե խրթին, թաքուն ու ծածուկ խոսքերով, բարերը ճարտասանական իմաստներով պաճուճելով, այլ պարզ ու հստակ խոսքերով պիտի պատմենք, որ անօգուտ չլինի լսողներին, որոնք դրանց կարիքն ունեն, որ երբ տգետ շինականներն ու գեղչուկները լսեն, հասկանան ու օգուտ ունենան սրանից, որովհետև Աստված նման դեպքում է ուրախանում և ցնծում բերկրելով։ Արդ ժամանակն է արագաթև արծվի պես բարձրանալ վեր, դեպի օթի վերին շարտերը։ Ելնենք անձրևի, կարկուտի և ամպերի շարժման գոտիների, մոլորակաստղերի և կենթանակերպերի ընթացքի խորանների միջով, արեգակի շրջանի, լուսնի շավղի ու խավարամած օթի միջով մինչև արեգակից վեր գտնվող ջրային կամարը, որն օվկիանոսից բարձրացավ արարչի հրամանով և պրկված է, ինչպես խորանաձև մի փեղք։ Այն վարակույր է հանդիսանում ընդեմ հրեղեն եթերի, որպեսի վերին հուրը չայրի ու չմոխրացնի բոլոր արարածներին, և վեր բարձրանալով ջրային կամարից, որ սարերի պես դես-դես կուտակված են բարձունքում, մտնենք հրեղեն եթեր ու բարձրանանք լուսեղեն երկինք։ Այնտեղ կտեսնենք աստուծո երկնավոր անմարմին հրաբուն անթիվ զորքերի դասերը։ Եկեք շրջենք նրանց միջև, ընթանանք նրանց փողոցներով ու դիտենք նրանց հրապարակները, խորաններն ու կայանները, ինչպես նաև քննելով ճանաչենք նրանց կարգերն ու
օրնված փառաբանությունները։ Ահա սիրելիս մտքով բարձրացանք երկինք և մտանք անճառելիների մոտ։ Արդ մի պահ միտքդ պահիր այստեղ և նայիր երկրավոր կյանքի ունայն զբաղմունքներին, ապա միայն կարող ես տեսնել, թե որտեղ են երանությունները։ Արդ սա է հոգեղեն հրեղենների բնակարանը, սա է Աստուծո անմարմի զորքերի գավառը, սա է երանելիների երկիրը, սա է վերին Երուսաղեմը, սա է Աստուծո բարձրագույն լեռը, ամուր Սիոնը, և վերին ու նոր Երուսաղեմը, այսինքն Սուրբ քաղաքը, որը ցանկալի է բոլոր ընտրյալ սուրբերին։ Այնտեղ է բազմաչարչար ու կատարյալ սուրբերի բնակարանը։ Նա է մայրը Պետրոսի ու Պողոսի, ինչպես նաև նրանց, ովքեր նմանվողներ կլինեն նրանց։ Արդ անմարմինների դասերը, որոնք բնակվում են Աստուծո վերին քաղաքում, Նոր Սիոնում, գրքերում 7 դաս նշվեցին, սակայն այլ տեղերում 9 դաս սահմանվեցին, ոմանք ասացին, թե գոհարների պես շարված, կամարաձև շրջապատում են Աստուծո աթոռը, մեկը մյուսից հետո և մեկը մյուսից ավելի հեռու։ Մեկ ուրիշն էլ ասաց, թե սանդուղքի աստիճանների նման մեկը մյուսից բարձր է, իսկ ամենավերևում անմատչելի լույսի խորանում հաստատված է Աստուծո անձեռակերտ և սոսկալի աթոռը։ Անմարմինների զորքերը բաժանված են 3 խորանների մեջ։ Ամեն մի խորանում 3 դասեր են։ Առաջին խորանում են գտնվում սերովբեները, քերովբեները և բազմաչիա աթոռները, որոնց վրա բազմում է բարձունքների զարմանագործ թագավորը։ Նրանք մեկը մյուսից առավել մոտ են Աստծուն։ Միջին խորանում են գտնվում տերությունները, զորությունները և իշխանությունները, մեկը մյուսից ավելի խոնար։ Վերջին խորանում են գտնվում պետությունները, հրեշտակապետներն ու հրեշտակները։ Հրեշտակների ստորին դասերը առավել մոտ են մարդկանց, քան մյուս անմարմին զվարթունները։ Ինչպես երկնքի լուսատուների, այնպես էլ երկնային զորքերի մեջ կան մեծեր ու փոքրեր։ Հրեշտակները մարդկանց են հասցնում Աստուծո հրամանները, ինչպես գործում էին մարգարեների, առաքյալների դասի և բոլոր սուրբերի հետ, ուր առաքում էր նրանց Աստված, այդպես է նաև այժմ։ Ըստ գրքերի, նրանցից Աստուծո հրամանով Ադամի սերունդների համար պահապաններ կան, և մարդու կողմից գործված ամեն մի արարք, թե չար և թե բարի, ամեն օր արևամուտին հրեշտակը, ակնթարթորեն բարձրանալով երկինք, պատմում է Աստուծո առաջ, գրած ներկայացնելով մարդու ամենօրյա գործերը, խոսքերն ու խորհուրդները, և դարձյալ գալիս է պահպանելու մարդուն։ Դրա համար էլ Տերը բարձրագույն հրամանով նշեց. «Ինչպես լսեմ, այնպես կդատեմ ձեզ»։ Եվ «Մի արհամարեք աղքատներից որևէ մեկին, որ ձեզնից նվաստ են թվում, որովհետև նրանց հրեշտակները մշտապես տեսնում են իմ հոր երեսը, որ երկնքում է»։ Հրեշտակներն են, որ միշտ հորդորում են մարդկանց ամենայն բարիք գործելու, ինչպես օրինակ գիշերը կողոտ խթելով արթնացնում են աղոթքի։ Նրանք զղջում են արթնացնում մեր հոգում և մեր աչքերից բխեցնում Աստուծո շնորհների ջերմ արտասուքը, ինչպես նաև հիշեցնում անճարելի հանգստի ու անտանելի չարչարանքների մասին, հիշեցնում են մեր գործած բոլոր չարիքները, որ արտասվելով ապաշխարենք։ Նաև ջանում են ամեն ինչով և ամեն ինչում օգնել մարդկանց։ Նրանք տրտմում են մեղքը տեսնելիս, ուրախանում բարու հետ միասին, փարվում են արդարներին, իսկ մեղավորներից փախչում են ըստ գրքերի։ Ինչպես որ մեծապատիվ իշխաններն ավելի մոտ են թագավորներին, քան մյուսները, նմանապես էլ սերով բեներն ավելի մոտ են աստվածության լույսին, որը փայլատակում է երրորդության աթոռի շուրջը։ Եվ երրորդության լույսն ու նախախնամությունը ծագում են նախ սերով բեներին, և ապա միայն ըստ կարգի անցնում մյուսներին։ Ինչպես պատուհանի ապակու միջով անցնող լույսը, այն նույնպես անցնելով իջնում է անդունդները և նախախնամելով անսասանելի պահում արարածներին։
սերովբեների օրնաբանական երգն է, սուրբ, սուրբ, սուրբ զորությունների տեր, միջին խորանինը օրնյալ է տիրոջ փառքն իր տեղում, իսկ ներքևի խորանի օրնաբանությունն է ալելույա. Եվ այնքան քաղցրահունչ ու զարմանալի է նրանց երգը, որ եթե հողեղեններից մեկը լսի այն, իսկույն շունչը կկտրվի, ինչպես մի իմաստուն աստղերի մասին ասաց, օդում ընթանալիս այնպիսի քաղցր ձայն էին արձակում, որ եթե մեկը լսեր, շնչասպառ կլիներ։ Եվ աստված հրեշտակապետներին պահապաններ կարգեց աշխարհի և տարերքների, օդի և ամպերի, ծովի և գետերի, աղբյուրների և վտակների, լեռների և դաշտերի, թռչունների և ձկների, անասունների և մարդկանց վրա։ Եվ երբ աստված մեղքերի պատճառով բարկանում է աշխարհի վրա, հրամայում է հրեշտակապետին արհավիրք բերել աշխարհին, լինի մարդկանց կամ անասունների տարաժամ մահ, երաշտ, բույսերի ու պտուղների, ձկների, գետերի ու աղբյուրների նվազություն և այլ պատահարներ, որոնք լինում են աշխարհում, նման այն թագավորին, որն իր գործակալների միջոցով է կատարել տալիս իր հրամանները։ Ըստ Հովանես Ավետարանչի, որն ասում է. «Աստուծո աթոռից հրաման ելավ, որ նահատեսա, և հրեշտակապետը քանդեց կնիքներից մեկն ու սկավառակից, որն իր ձեռքին էր, հրախառն ցասում հեղեց երկրի վրա, ցամաքեցին աղբյուրներն ու գետերը, պակասեցին ծովի ձկները»։ Այսպես էլ իմացիր, բոլոր նեղությունները, որ մեղքերի պատճառով գալիս են աշխարհի վրա, տարերքները պահպանող հրեշտակապետների ձեռքով են կատարվում, նրանք անքուն աչքով ու անլռելի բարբառով օրնաբանում են աստվածությանը։ Աստուծո աթոռի բուրմունքը և աթոռը շրջապատող փառքերի լույսն է նրանց կերակուրն ու ըմպելիքը, ուրախությունն ու հանգիստը, որ աշակերտները տեսան և հոտոտեցին Թաբոր լեռան վրա, և զարմանալի անուշահոտությունից նրանց պատեց ցանկալի մի թմրություն։ Հրեղենների բազմություններին թիվ ու հաշիվ չկա, ինչպես նաև չկա լեզու, որ կարողանա մեզ պատմել նրանց կայանների, հարկերի կամ գավառի մասին, որովհետև նրանց մեջ է բնակվում Աստված։ Սիրելիս, ահա այն խորանը, որի սյուները չշարժվեցին և չեն շարժվի, և պիղծերն ու անմաքուրները չեն կարող ոտք դնել նրա աստվածակող հրապարակներն ու փողոցները։ Արդ սա է ցանկալի բարձրագույն Սիոնը, սա է նոր Երուսաղեմը, սա է անմահների քաղաքը, սա է մաքրազարդ կատարյալ Անդրանիկների ժողովարանը։ Այս մասին է գրում Ավետարանիչը. «Նայեցի բարձունքներին, և ահա Սիոն լեռան վրա, գառան առջև կային լուսազարդ պատմուճաններով 40,000 կույսեր, որ աղաղակելով գոչում էին. «Օրնյալ ես դու Աստուծո գառ, որ հանուն մեզ զոհվեցիր խաչի վրա, և քո իսկ արյունով ժողովեցիր մեզ բոլոր ազգերի ու ժողովուրդների, սերունդների ու լեզուների միջից, և մեզ քո մեծության պաշտոնյաներ ու փառաբանիչներ կարգեցիր»։ Տեսա նաև Աստուծո քաղաքը վերին Երուսաղեմում և աստվածության անձեռակերտ աթոռը, բարձրագույն էր նրա պարիսպը և կառուցված լուսավոր պատվական ակներից, զմրուխտից, տպազյունից, հասպիսից և բյուրեղից, որոնք Աստծուն հաճելի սուրբերն ու ընտրյալների դասերն են։ Այն 12 դուռ ուներ, ամեն դռան փեղկը մեկական լուսավոր մարգարիտ, որոնք առաքյալների ու մարգարեների դասերն են, որովհետև նրանք եղան ավետյաց կյանքի դռներ և քարոզիչներ, և արդարները նրանց միջոցով մտան վերին Երուսաղեմ։ Քաղաքի կենտրոնում էր աստվածության անձեռակերտ աթոռը, որի վրա բազմած էր զարմանագործ Աստված, և Աստված էր այդ քաղաքի լույսը, շենը և հարկը։ Եվ ահա տեսա, որ Աստուծո աթոռից սառնորակ գետ էր բխում։ Դա կենարար Սուրբ Հոգին էր։ Գետը հոսում էր քաղաքի հրապարակների ու փողոցների միջով, և նրա այս ու այն ափին կային կենդանի ծառեր, որոնք արդարների դասերն էին, որ ներծծում էին կենդանարար Սուրբ Հոգու շնորները, և ասում էին. «Ահա անցան աշխարհի առաջին ձևերն ու գործերը, և սկսվեց նորը, որը մշտնջենավոր կյանքն է,
արդարների աննկարագրելի հանգիստն ու հոր լույսի անմահության առագաստը։ Ո երանելի կյանք ու անճառելի ցնծություն, որ առաջին խորանին հաջորդող միջին խորանն է, ուր արդարների դասերն են մտնում ժառանգելով այն, ըստ այն խոսքի. Լցրեք ընկածների տեղերը։ Այնտեղ չկա աղաղակ ու տրտմություն, վիշտ ու նեղություն, ցավ ու հեծություն, սուկ ու արտասուկ, որովհետև չկան մարմնական կարիքներ, ոչ էլ ախտեր և մեղքերի տեսակներ, այլ տիրում են միայն զարմանալի ուրախությունն ու անբաժանելի բերկրանքը։ Սա հեզերի երկիրն է, սկավուրների մխիթարությունը, նեղվածների հանգիստն ու քաղցածների կերակուրը։ Սա ողորմածների գանձարանն է, սա աղքատների ու խոնարների արքայությունն է ու անհաստակավորությունը։ Բոլոր արդարները տեսան այն հեռվից, սիրով կապվեցին, մեծ փափագով հույշ ցանկացան և իրենց այս աշխարի պանդուխտներ ու նժդեհներ անվանեցին։ Եվ բոլոր ժամանակներում հոգու տնչանքով կանչում էին ու ասում. «Ով Տեր, երբ եմ գալու»։ Եվ «Հավատում եմ, որ կտեսնեմ»։ Նաև «Հանիր այս բանտից»։ Եվ «Ազատիր ծառայիդ»։ Եվ նման շատ այլ խոսքեր։ Արդ այն կյանքի համար սպանվեց Աբելն ու գովաբանվեց, այդ քաղաքի համար ընտրվեց Սեթն ու մխիթարվեց, այս խորհրդին էր, որ հավատաց Ենովսը և սփոփեց ինքն իրեն, նաև Ադամից հետո յոթերորդը Ենովքը այս լուսազարդ խորանների սիրո համար սրբվեց, նվիրվեց, հաճելի եղավ Աստծուն և ժառանգեց այն, ինչի մասին խորհեց։ Իսեր անճառելի առագաստին Նոյը 500 տարի կուսությամբ նահատակվելով նվիրվեց տիրոջը։ Այն քաղաքում բնակվելու համար Աբրահամն ու Ղովտը բանդխտեցին, Իսահակը մեծ հույսով նվիրաբերվեց, Հակոբը տոկաց հալածանքին, Հովսեփը քաջարիությամբ ողջախոհ դարձավ, Մովսեսը դիմացավ դժվարություններին ու վախճանվեց, Հեսում կուսությամբ համբերեց, պատերազմելով կրվեց գեջ ախտերի, ասես ահագին առյուծագլուխ վիշապի դեմ։ Նույն կերպ ջանացին նաև Եղիան ու Հովանեսը, հանուն երանական և անսպար հարսանիքի թունալից մորմոքող ու վրնջացող ախտերն հալացեցին ու կապելով սանձեցին, դատավորները չարչարվեցին, Սամուելը համբերեց, Դավիթը Եզեկյան և Հովսյան մակրության բաղոթեցին, Եսայի մարգարեն սղոցվեց, Երեմյան քարկոցվեց, Եղյան հալացվեց, Եղիսեն հաճելի եղավ Աստծուն, Հովհանեսը գլխատվեց։ Եվ որպեսզի մենք էլ հաղորդակից լինենք անճառելի կյանքին ու անեզր բարիքներին, հոր բանը և բարձունքների Տերը, ամենի ստեղծողը խոնարվեց և ծնվեց կույս և սուրբ արգանդից։ Բոլորին կերակրողը և մաքուրը կերակրվեց կույսի մաքուր կաթով, արարածների մեջ ամբավելին ծրարված պատվեց խանձարուրում, ահավորներից ահավորը չարչարվեց, սոսկալին թքի արժանացավ, կիզող հուրը մերկ խաչ բարձրացավ, կենսատուն մարմնով մեռավ, ամբովանդակելին պատամվեց կտավով, ամփոփվեց և ծածկվեց գերեզմանում։ Ինքը ոչնչի կարիք չուներ, այս ամենը մեզ համար կամովին տնորինեց, հարություն առավ, համբրցվեց ու անմահ հարսանիք խոստացավ մեզ։ Սուրբ առաքյալներն ու բոլոր ընտրյալները այս տեսնելով իմացան և լսեցին Քրիստոսից և իրենց մարմինները սպանեցին չարչարանքով։ Պետրոսն ու Անդրեասը խաչվեցին, Ստեփանոսը առաջինը քարկոցվելով սպանվեց, Պողոսը գլխատվեց, Մատթեոսը ողջակիզվեց, Թովմասը, Թադեոսն ու մյուս առաքյալները սրով կամ գնահարվելով վախճանվեցին, Տիմոթեոսը քարկոցվեց, Իգնատիոսը մանր աղացվեց, 70 աշակերտները որպես կախարդներ հայհոյվեցին և վախճանվեցին դառը մահով։ Հայրապետները նեղություններ կրեցին ու չարաչար խոշտանգվեցին, վարդապետներն ու քահանաները անսահման տառապանքներով մաշվեցին, մարտիրոսները զանազան կտանքներով ամբան արարածների պես կոտորվեցին, քերթվելով քերվեցին ու դառնատեսիլ հրով կիզվելով պատարակվեցին,
Սուրբ գույսերն ու քաջ մենակյացները պատերազմեցին բազմագլուխ ախտերի դեմ։ Արդ այս ամենը նրանք կամովին հանձն առան ամբախչյան կյանքի ու անպատմելի հանգստի համար, որովհետև այն բարիքների տերն ու առաջնորդը պարզ ու բացահայտ ձայնեց. «Դե վեր կացեք, գնանք այստեղից»։ Եվ «Դուք այս աշխարից չեք, որովհետև այլ աշխարից եք եկել ու հայտնվել»։ Բայց անջարելի հանգիստը, ամբողջական կյանքն ու զարմանալի ճոխությունը, որն Աստված տալու է սուրբերին արքայության մեջ, Աստվածատես Մովսես Մարգարեն նմանեցրեց մեղրի ու համեղ կաթի, ասելով. «Երկիր նոր մտնելու եք, կաթ ու մեղր է բխում»։ Նաև սուրբ առաքյալներին հետևող Երենիոսը ցանկացավ երկրավորներից այլաբանորեն ցույց տալ սուրբերի անքննելի խոնարհությունը հանդերձյալ կյանքում, քանզի, ասաց, լցված է քաղցրահան ողկույզներով, հասուն ու համեղ նշով և անսպառ առատությամբ։ Այս մասին է խոսում մեր Տերը. «Որտեղ ես եմ, այնտեղ էլ իմ պաշտոնյան կլինի»։ Եվ փոխադրվեցիք մահվանից կյանք, նաև կտեսնեք իմ փառքը, և իմ հայրը կսիրի ու կմեծարի ձեզ, և ես գոտի կկապեմ քո մեջքին և կպատվեմ քեզ, այսինքն կուսուցանեմ, թե ինչպիսին է իմ հոր և հոգու խորուրդը»։ Մեր կենարար Տերն այս ամենը բարի կատարեց, ինչ որ այժմ, ինչպես առաքյալն է ասում, քիչ գիտենք, այն ժամանակ դեմ հանդիման կտեսնենք։ Եվ միայն այն ժամանակ կլինի արդարների ուրախությունն ու ցնծությունը, որովհետև նորոգվելով կկենթանանան աստվածության բուրմունքից և սերով բեների հետ միասին կերքեն, քանզի այն, ինչ աչքը չի տեսել, ականջը չի լսել ու մարդու սրտի մեջ չի ընկել, որովհետև աշխարհում չկա այդպիսի բարիք, այն է պատրաստել Աստված նրանց համար, ովքեր սիրեցին իրեն։ Բայց հատուցումը կլինի ըստ գործերի, որ սուրբերը կատարեցին աշխարհում։ Նրանք, ինչպես աստղերը երկնքում, մեկը մյուսից պայծառ են, և թվում է, թե սրանք են նրանց բազում օթևանները, կամ այն է, որ այժմ կասեն։ Արդ վերին Երուսաղեմը բնակատեղին է կատարյալ բարեգործների, որոնք հարյուրավորներն են։ Դրախտը հանգստավայրն է գույսերի, որոնք ունեն ողորմության յուղը և հոգու և մարմնի խոնարհություն։ Սրանք վացունավորներն են, և աշխարը նորոգվելով կդրախտանա և կլինի այն ամուսնացածների հանգստավայրը, որոնք միայն որդեծնության նպատակով պարկեշտությամբ մնացին աշխարում, որոնք նաև մնացած գործերում էին առաքինի, սրանք երեսունավորներն են։ Նախնիների կողմից գրված է, թե ծերունիները, որոնք գույս Հովանես ավետարանչի մոտ էին, լսեցին, թե ինչպես ասաց իրենց. «Կար ժամանակ, երբ մեր Տերը խոսում էր արդարների անջարելի հանգստի մասին և մարմնավորների օրինակներ էր ցույց տալիս ու պատմում հույր զարմանալի բարիքների մասին, որ լինելու էր հանդերձյալում»։ Սակայն Հուդա Իսկարիովտացին թերահավատ գտնվեց տիրոջ խոսքերի նկատմամբ, և Տերն ասաց նրան. «Նրա համար չես հավատում իմ անսուտ խոսքերին, որովհետև չես կամենում հոժարամիտ ժառանգորդ լինել ճշմարիտ բարիքների, որ խոստանում եմ ձեզ»։ Սակայն իմացիր նաև այս, ով Քրիստոսասեր պախտին իշխան, որ Հովնաթանի նման, որ դավթի նկատմամբ լցված էր բարի ցանկությամբ ու հոգեխառն սիրով, կապեցիր իմ միտքը, որ թեպետ և արքայության մեջ մեծ ու փոքր է հանգիստը, որ Աստված տալիս է սուրբերին ըստ նրանց թափած քրտինքի, բայց լի է այնքան անասելի բերկրանքով, որ եթե մեկը դու իզն ինչ արժանանում է դրանց, անգամ օվկիանոսի ծովից վերցրած մի կաթիլի կամ անհուն անձրևի մի շիթի չափ, այնպես է ցնծում և ուրախությամբ զվարճանում, որ մտքում համարում է, թե Աստուծո պարգևած բովանդակ հանգիստն ու ողջ ուրախությունները նաև ընտրյալ արդարների բոլոր պարգերը իրեն տվեցին։ Որովհետև այնտեղ չկա նախանց ու չարակնություն, մախանք ու ատելություն, մահ կամ որևէ մեկից երկյուղ և մարմնական կարիքներ։ Եվ ըստ առաքելական խոսքի, անհայտանում
ընկղմվում ու ծածկվում է այս ապականացու ու մահկանացու մարմինը Աստուծո այն կյանքում։ Նաև ըստ գրքի, այն ժամ Աստված բնակվում է նրանց մեջ։ Աստված միշտ հայտնվում է արդարներին ըստ նրանց արժանավորության, որքանով որ կարողացան մաքրել իրենց միտքը։ Ինչպես հայելին, որը հղկվելով որքան սրբվում է, այնքան ավելի պայծառ է ցույց տալիս մարդկային պատկերն ու տեսքը, նույն կերպ էլ Աստված էր երևում մարգարեներին, որովհետև նրանք իրենց մտքի մաքրությամբ արժանի եղան Աստվածտեսության։ Այստեղ է, որ կատարվում է ընտրյալներին ուղված տերունական խոստումը. Երանի նրանց, որ մաքուր են սրտով, որովհետև նրանք Աստծուն պիտի տեսնեն, ըստ իրենց կարողության։ Եվ Աստված կմխիթարի նրանց ու գքվելով կհամբուրի, ինչպես մայրն իր մանկանը, և կկատարվի գրվածը, որն ասում է. Աստուծո խորանն այն ժամանակ կլինի մարդկանց մեջ, նրանք կդառնան նրա ժողովուրդը, իսկ նա նրանց Աստվածը, իսկ նրանք այն ամբողջական կյանքում կթակավորեն նրա հետ անսահման ժամանակներ, ըստ այն խոսքի. «Տեսա, որ ննջեցյալները հարություն առան երկրի հողից, և բարձրյալի կողմից թակավորություն տրվեց սուրբերին, և նրանք, մշտնջենավոր կենդանությամբ Աստուծո հետ թակավորելով, կվայելեն հանգստությամբ և կմիանան լուսեղենների զորքին, և ըստ տիրոջ բարձրագույն հրամանի կլինեն ինչպես հրեշտակները երկնքում, արքայության մեջ, ամեն ինչում լիացած, առանց ախտի, և կլուսափայլեն ավելի պայծառ, քան արեգակը»։ Եվ ինչպես գրված է. «Սիրով ու անցկալի գորովով առաջին արդարը կճանաչի վերջին արդարին, իսկ սա առավել է, քան որդիական ու եղբայրական սերը, որ ունենք այս մարմնավոր կյանքում, ինչպես Հովհաննեսը ճանաչեց մեր տիրոջը Հորդանան գետում, և կամ ինչպես տիրոջ առաքյալները ճանաչեցին Մովսեսին և Եղիային Թաբոր լեռան վրա. Եվ լուսափայլ աղավնիների նման երամ-երամ կբարձրանան հոր լույսի անմահական առագաստը ու պարելով կցնձան ամբողջյան հարսանիքում, ճախրելով լուսավոր ու թեթև մարմնով կշրջեն սերով բեների ու փայլակնացայդ։